Կարամ իմանամ ով ես։ Ես Աննայի համար բան եմ բերել։ Ինչ դուր։ Դա Աննայի համար է։ Ասում եմ ինչ դուր։ Պապ, ինչ ասացիր նոր։ Ինչ ասացի։ Ասացիր, որ մենք կարող ենք մեր տունը կորցնենք։ Ես դից ոչ ասացի։ Նարեկ Լիլիթի հետ որ ընկերություն անում, դա նշանակում է, որ այդ աղջկան մոռացել է։ Ու քեզ էլ կների դրանից հետ։ Ու ձեր մեջ եղած ճշնամտությունը լրիվ կվերանա, հասկանում ես։ Ես վստահ եմ, որ Արսենը չի սպանել պապայիս։ Վստահ եմ, որ սպանության հետ կապ չունի։ Իա, բայց ես էլ գիտեմ, որ դու ես գնացել ու ցուցում տվել տղայիս դեմ։ Ասենք իմացար, որ իրար հետ են։ Քեզ էդ ի՞նչ ա տալու։ Գոնե հույսս կկտրեմ, որ մի օր միասին ենք լինելու։ Գոնե էլ Նարեկի մասին չեմ մտածի։ Բայց Արսենը շանս ունի։ Ես նենց բոմբ եմ գտել իր ապացույցներով, որ այսօր դատարանի դարիճում պայթելու եմ։ Կինոդարան, նոր, հասանելի, շատ հարմար և սպասված application բոլորի համար։ Ամենասպասված ֆիլմերն ու սիրված նախագծերն այստեղ են։ Հեռու մի փնտրեք։